Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Պովոլջեի ԵԿՄ տարածքային բաժանմունքի հիմնադիրներից Վոլգոգրադի մարզի Ոսկի քաղաքի Արարատ ազգամշակութային ինքնավար միության նախագահ Հրաչյա Ներսիսյանին։ Շնորհակալություն, պարոն Ներսիսյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Ներսիսյան, նախ թույլ տվեք շնորհավորել ամանոր եւ Սուրբ Ծնունդ եւ միանգամից այսօրին հնչող ավանդական հարցը, ինչպես դիմավորեցիք ամանորը։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ, որ նոր տարում ես առաջիններից եմ, եթե ոչ կարելի ասել առաջին եմ, ոտք եմ դրել ձեր տղավար, ուրախ եմ ձեզ, մաղթում եմ բարձր մակարդակի հասարակական անցուդարձի մեջ լինել Կիզակետում, բեղուն աշխատանք 2020 թվականին, 2020 թվականը ինձ համար այնքանով է լավ, որ ես տոնում եմ իմ հայրենիքում, չնայած ես շատ տեղ շեշտում եմ, որ ես Ռուսաստանի քաղաքացի եմ, Ռուսաստանի հասարակական կազմակերպության ղեկավար եմ եւ այլն ազգամշակութային, բայց ամեն դեպքում 2020 թվականը ես ին ցանկություն էր, որ լինեի հայրենիքում։ Իհարկե հասարակական իրավիճակը այնքան էլ ինձ դուրեկան չի, այն կտրվածքով, որ կան քաղաքական հետապնդումներ, դատավարություններ եւ այլն, բայց այնուամենայնիվ հայրենիք մնում է հայրենիք, իշխանությունը գալիս են, գնում են, եւ ես չէի կարա 2020 թվականը անցկացնել այնտեղ, ես ասկացի այստեղ։ Փաստորեն վարչապետի կոչով չեք եկել։ Երբևիցե, երբևիցե ինձ համար գոյություն ունի Հայաստան, Հայաստան երկիր, Արցախ երկիր, ես այս անգամ, առաջի անգամ Սուրբ Ծնունդը նշեցի Ստեփանակերտում։ Գնացի Ստեփանակերտ, ես այսպես էր դրված իմ մոտ նոր տարին Հայաստանում, Սուրբ Ծնունդը Ստեփանակերտում, մեր երկու պետություններն են, դա ինձ համար սրբության սրբոց, այսպես կարելի ասել, դրա համար ես իմ, ասենք, ուղենիշը այդպես էր։ Պարոն Ներսիսյան, դեռ Արցախին կանդրադառնանք, բայց սկսենք Հայաստանից, հա։ Այն նշեցիք, որ ներքաղաքական իրավիճակները հաշվի չառնելով ստամենում է մեր հայրենիքը, այսինքն որևէ մտահոգություններ ունեք այն իրավիճակով, ինչ կա Հայաստանում։ Տեսեք, ժամանակներն անցել են, մենք շատ ենք խոսել, թե Facebook-յան տարածքում, թե ասենք ընդհանուր սոցցանցերից, ասենք տարբեր հակադրումներ են եղել, տարբեր մարդիկ են եկել գնացել, բայց ընդհանուր առմամբ, երբ որ ասենք այս խաժամուժը նստում է, հասկանում ես, որ այս պատվերով համերգ է, այսպես ասենք, մի կողմ, բայց իրավիճակը այնպես է, որ գիտեք ինչ կա, ես ասել եմ ու կասեմ, ես գնաց եմ գեներալ Մանվել Գրիգորյանի կողքին, Արցախի հերոս, Արցախի առաջին նախագահ եւ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կողքին, եւ նրանք ինձ համար, ես բազում ժամանակ եմ բացատրում եմ, ասում եմ, նրանք ինձ համար ոչ թե անձեր են, այլ նրանք, ինչպես ասած, այդ երևույթը նախագահի ինստիտուտի քանդման, հետապնդման երևույթը, դա շատ սխալ է։ Անկամ Նիկոլը, հենց ինքը Նիկոլը չի գիտակցում, որ նրանից հետո նոր իշխանություն է գալու, ի՞նչ է տեսնելու, որ դու հետապնդում ես նախորդին, քո, այսինքն ես տեսնում եմ դրա մեջ, շատ ժամանակ տեսնում եմ քաղաքական մրցակիցների ոչնչացում, այսինքն ինչ-որ մի, ասենք, X քրեական գործաբացում, որը ողջ, ասենք, տարիներ շարունակ ասված է, ու այդ քաղաքական այդ հետապնդումը կատարվում է ու տարվում է, ասենք, 1 տարի, 2 տարի, 3 տարի, այսպես պահում են, ու նախագահի ինստիտուտը այստեղ է քանդվում, Արցախի հերոսի ինստիտուտը այստեղ է քանդվում, եւ ի՞նչ ա դու զգալի, դու սա գալես մի պարզ բան, նայեք, հասարակ բան, որը որ գլխավորը չեն ուզում, հասարակ մարդիկ չեն ուզում հասկանան, երբ որ մարդիկ մխրճված են այս հակամարտության մեջ, սևեր սպիտակների մեջ, կանգնում ա երկրի ընթացքը, երբևիցե չի կարա լինի, որ իրար մեջ գզվրտոց կա ու երկրը առաջ է գնում, եւ կատարվում ա ինչ, դրսի իշխանության, ասենք, ոնց որ ասած, ուղղորդվածություն։ Ես ուղիղ կարամ ասեմ, ես այդտեղ տեսնում եմ արևմտյան ուժերի աշխատանքը,
թե Սորոսի գրասենյակը, թե Եվյալ եւ այլ այդ տարբեր տեսակի գրասենյակների աշխատանքները, որոնք որ տանում են, ինչ են անում, այդ ասենք լավից վատից հին, ասենք հանրապետական կուսակցության, ասենք ստեղծած պետությունը ստեղծած, նրանք այն որ կորիզը որ հավաքված էր, նրանք կազմակերպում են եւ ստեղծում են մի հատ իրավիճակ, որը հեշտ կլինի դրսից օգտագործել, ուղղորդել, խնդիր չկա։ Սա հասարակ բան է։ Այսինքն Հայաստանի ներսում ապրողը շատ չի տեսնում այդ ամենը, որ դրսից ես նայում, կողքից ես նայում։ Դա ոնց որ ասած լեկալի նման sense կատարվում է։ Քանդում են, օրինակ ես որպես այսպես կոչած ցավ ունեմ հարցադրելու, ինչ իրավունք ունեք դուք մեզ զատում եք, սև ու սպիտակի։ Ձեզ ով է այդ իրավունքը տվել։ Ունենք մենք երբևիցե դուք հիշեք, երբևիցե ինչ-որ մեկը հանրապետական կուսակցության ժամանակ կամ ավելի հետ ինչ-որ մեկը մեկի միջին սև սպիտակ անվանելը ոչ, իրանք են չէ արել, իրանք է չէ բաժանել։ Դեք բաժանել եք, բայց այսպես ասում։ Դուք էլ մենք էլ ասենք վերցնում եք մեր իրավունքը պաշտպանվելու։ Մենք հիմա ո՞նց կպաշտպանվենք իհարկե իրավունքի մեջ։ Ինչպես ճիշտն է, ոչ թե ուժի իրավունքով, ոնց որ իրանք են անում, այլ իրավունքի ուժով, որտեղ է գրված ժողովրդավար պետության մեջ, եթե դու ժողովրդավարություն ես հրճակում, հետապնդումներ այս տեսակի, այսինքն նույն գեներալ Մամվել Գրիգորյանի հետ կապված, ասես 7 միլիոնի դրամի ինչ-որ չարաշահման պահը, դուք դնում եք, ինչու այդքան մեծ աղմուկ եղավ 7 միլիոնը։ Դուք հա, ինչու եք հասկանում եք, նրանք պետք է պատասխան տան մարդուն նսեմացնելու համար, հրապարակավ նսեմացնելու համար։ Ինչ, գիտեք, նրա թորնել են հետապնդվում բանակում, հասկանում եք։ Մարդը գնացել է հայկական բանակ, ծառայումը իր պարտն է տալիս։ Այստեղի դասալիքները, որոնց անունները չեմ էլ ուզում տամ, բոլորն եք գիտեն, որոնք գնում են բանակի դեմ կանգնում են, սպայական կազմի դեմ, շարքի դեմ կանգնում են, ձեռքները, գրպանները ինչ-որ բան են հողորտում, այդ մարդիկ պատգամավոր են, այդ մարդիկ, այսինքն ինչ-որ մի, ասենք, հասարակական դիրքեր են, պաշտոններ են կրում, նրանք չեն հետապնդում որպես դասալիքներ, իսկ մարդը գնում է բանակ իր պարքը կատարելու, հետապնդում են իր պապու համար, իր ծնողների համար եւ այլն, եւ կատարում է այս հակամարտությունը։ Ինչ են ուզում սրանով։ Նրանք պատասխան են տալու, ես ամենայն լրջությամբ եմ ասում, կապ չունի, իրանք ոնց կորոշեն, թե Ռոբերտ Քոչարյանի կապակցությամբ, թե գեներալ Մամել Գրիգորյանի, նրանք պատասխան են տալու այ հենց այդ հրապարակավ նսեմացումների համար։ Կար հանցանք, խնդիր չկա, եթե կա հանցանք, դուք այդ հանցանքի համարժեք ձևով մարդուն հարցակնություններ եւ այլ եւ այլն, բայց դուք ոչնչացնում եք հերոս ինստիտուտը, ոչնչացնում եք նախագահի ինստիտուտը, ոչնչացնում եք ամեն ինչ, հետո ուզում եք ձեզ հարգեն, ձեզ ընդունեն, դուք չանեիք դա, մենք այդ ձևի ասենց հակամարտ ձև չէ լինի, դե ընտրվել եք դուք, ինչ անենք, հիմա ժողովրդը այս պարագայում, այս ասենք ժամանակաշրջանում որոշել է այսպիսի իշխանություն ունենա, խնդիր չի, բայց դուք ոչնչացնում եք մարդկանց, որը չի ներվի։ Պաներսյանի դեպ հերոսների ինստիտուտի մասին այս գործընթացը շարունակում է եւ վերջինը Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար արշավիր Ղարամանյանն էր, հա, որի դեմ եւս ինչ որ վարկաբեկիչ հայտարարություններ հնչեցին, հայտոներողություն խնդրեցին։ Ի վերջո այս փոխկապակցված համարում եք այս գործընթացը, հա, շարունակությունն է Ռոբերտ Քոչարյան, Մամվել Գրիգորյան։ Միանշանակ ես իդեպ ես Արցախ որ գնացի, ես հյուրընկալել եմ Արցախ հերոս գեներալ Վիտալի Բալասանյանի մոտեի, նա, ինչպես գիտեք, նա, ասենք, Արցախի նախագահական ընտրությունների թեկնածու է, ես անպայման հյուրընկալել եմ իրան, ես իմ աջակցությունն եմ իրան տվել, մի պարզ պատճառով, ամենահարսարակ պարզ պատճառ, եթե դնենք անձերը մի կողմ, իր, ասենք, իր անցած ճանապարհը մի կողմ դնենք այնպես, որ ինքով է իր կյանքով, եթե ոչ նա, ապա ով կռվող, պատերազմող Արցախում ով պետք է լինի, եթե ոչ հերոս գեներալ, ղեկավար, ես մնացած բաները անհասկանալի է։ Մենք հասկանում ենք, այսպես ասեմ, կներեք, մեր ժողովուրդը, նայեք, 96-97 թվականներին ծնված երիտասարդները, որոնք տեսել են արդեն
ոնց որ ասած Ռոբերտ Քոչարյանի կառուցման ժամանակաշրջանը, իրենք մտածում են թե երկիրը այսպես էր, երկիրը այսպես չէր, երբիսը քանդված էր, երկիրը սարքեցին, տվեցին իրանց, ու իրանք մտածում են, որ իրանք ծնվել են այդտեղ, Շվեյցարիայի կողքի պետությանն են ծնվել կամ Չեխիայի պետությանն, այսինքն ինչ որ մի հետարքիր եվրոպական պետության կողքն են իրանք ապրում, ու իրանք հնդիր չունեն անվտանգության։ Եվ շատ պարզամտորեն մտածում են, գիտեք ինչ կա, դե ադրբեջանցիները հիմա այն ադրբեջանցիները չեն։ Գիտեք ինչ կա, Ձորի Միրոյի մեջ հասարակ ձևով ասում է, սուլթանի անունը կփոխվի, բայց Օսմանի ծրագիրը չի փոխվի։ Պարզամտությունը մեր ազգի մեջ ու փոքրահոգությունը մեր ազգի մեջ կերելա։ Ես գնացի, որ Արցախ եղա հույրակալեցի, ես իհարկե տեսա Արշավիր Ղարամանյանին, գեներալին, տեսա, խոսեցի իր հետ, իմ աջակցությունը։ Հավատացեք, նա շատ հասարակ էր այդ ամեն ինչն, ինքը փոքրահոգի չի, ինքը շատ լավ, բայց ասես ինչպես եք տեսնում ես ես, ասես դե ինչ ասես, ասես մենք նույն հարթության մեջ չենք, եւ որ ես ինչ որ ես գիտեմ ով է Իրանի գեներալը, ես գիտեմ ինչ է կատարում այնտեղ, ես գիտեմ տարածաշրջանում ինչ է կատարվում, մարդիկ ովքեր որ աշխատում են ինչ որ բաների համար, ինչ որ չգիտեմ հիմա ներողություն են խտրել, չեն խտրել, իմաստը որն է։ Իմաստ չկա, դուք վերցնում եք, դուք հասկացեք, տեսեք, Իրանում գեներալը զոհվել, ողջ Իրանը ոտքի ականգնել, իրանց գեներալին պաշտում են, հարգում են։ Ժողովրդավարության ինստիտուտը գիտեք ինչի չեմ ընդունում, որովհետև չի ընդունում այնտեղ մեծ փոքր հասկացողությունը, չի ընդունում ընտանյական տրադիցիաներ հասկացողությունը, նա ընդունում այսպես ժողովրդավարություն։ Եվ մեր ժողովուրդը այդպես էլ չհասկացա, որ ժողովրդավարության մեջ շատ կարա հանգիստ լինի, ադրբեջանցի են, պարսիկը, հիմա պակիստանցի են, հնդիկը, կարան հանգիստ գան, եւ այդ նույն ժողովուրդ լինելով հանդերձ թելադրեն իշխանությանը ինչ ուզեն, ու դու չես կարա իրան դեմ գնաս, նույն տրանսգենդերը, նույն LGBT այդ համայնքի ներկայ, դու չես կարա, որովհետեւ դու հրճակել ես ժողովրդավարությունը, ինչ իմաստ ուներ հայ ազգին այդ ժողովրդավարությունը։ Դե գուցե սա ժողովրդավարություն չէ, այլ ամենաթողություն է։ Սա ինձ թվում է ժողովրդավարության դրոշը գիտակ բռնապետության ճանապարհն է, ուղիղ բռնապետության, որովհետև ես տեսնում եմ, որ Նիկոլը տանում է այն ճանապարհը իր քաղաքական մրցակիցների ոչնչացման։ Շատ հանգիստ, տարբեր, գիտեք ինչ կա, դուք պատկերացեք, եւ թե նայում եք ովքեր են նրա սև գործանողները, զարմանք ես ապրում։ Ում վրա է սուրդը, եթե դու այսպես ազատ, պինդ, ուժեղ ազնվորություն ես, եթե դու կաս այդպեսին, ես իդեպ ես ասեմ, ինչու չեմ ընդունել, որովհետև ես չեմ կարա ընդունեմ կեղտոտ լրագրողը, իրա հին պատմությունը, իրա կան լրագրողներ, կան որոնց հետ խոսելուս հաճույք ես ստանում, իրա մոտ չկա այն մաքրությունները, ու եթե դու վստահ ես կորը, դու արդեն եկել ես այդ ղեկինես, իշխանության ղեկինես, մի եղիր փոքրոքի, դու գեներալ ես ձերբակալում, դու գրավ չես ընդունում 7 միլիոնի դիմաց, դու գրավ չես ընդունում, որ այդ մարդը իր ասենք սպասի, եթե դատավարություն կա, դատավարությունը, դու Արման կարծեմ Արամ Սարգսյանի շուրթերով հնչեցնում եք իբրև թե նրա մոտ շատ մարդ են գնում գալիս, դրա համար բա ի՞նչ էր կարծում։ Ես ինքս եմ եկել իր մոտ, որովհետեւ բա ոնց կլինի հերոսին մենոք տողնել, մենք չենք կարող հերոսին մենոք տողնել։ Երկրորդը, դու Ռոբերտ Քոչարյանից անձնապես ես վախենում, եթե դու չվախենայիր, դու չէր սարքել շոուն, իբրև թե ինչ-որ մեկին ուզում են կաշառ տան, ասենք թե մեկին էլ կաշառ տվեցին, ասենք թե, ումն ես բռնում, ումն ես պահում։ Այսինքն այսօրվա դրությամբ գիտեք ինչ է կատարվում, Նիկոլնա առաջի, երկրորդ, երրորդ, 10, 20 երրորդ տեղը, ելի Նիկոլնա, դրանից հետո ով ուսմալնի, դատախազա, դատավորը, քնիչը, ամեն ինչ ինքն է, ինքը էս է, հասկանում եք, էս տեսակը մարդիկ չեն տեսնում, չեն ուզում տեսնել, որ այդպես չի կարա լինի։ Ազգային ժողովի ամբիոնից ինքը չէր ասում, ինքնա որոշում, այսինքն Սերժ Սարգսյանները, բա դու հիմա ինչ ես անում, նույնը դու ես անում, ոչ մի տարբերությամբ, Հրանտ Թոմասյանի հետ ինչ հարցակումներ էր կատարում, լսեք, դուք այդ հարցակումները ոչինչ չեք փոխելու, աչք փակելով, բերան փակելով, ոչինչ չոք փոխելով, իրադարձությունները գալիս են ու ցույց են տալու, որ դուք սուտ եք խոսում։ Իհարկե սուտ խոսալու համար բանտարկություն չկա, ասեցիք անցակ առաջ, ասեցիք անցակ առաջ, դե մեկն էլ փորձի մի բան խոսա, մի բան կգտնեք, կբանտարկեք ու վերջ, էլ ենել կսարքեք, ասենք դու շոնկա գուղացող, ես իմ ինչ գուղացող, դե ձեր արհեստն է, ձեր արհեստն է էսի։
Այսինքն, ես գիտեք ինչ կա, ով ինչ է իր տեսակով, չէ, մեծանում է, հետո դառնում է ավելի մեծ այդ տեսակի մարդը։ Եթե դու ժամանակին ինչ որ ասենք, ասենք խուճուճ-մուճուճ ճանապարներով գումարներ ես վաստակել, մարդ հոտվածներ ես գրել, եւ այլն, դու քո մոտ էդ է։ Պարս, ուղիղ, հել, դու քո մոտ հասարակ բան, ժողովրդը քեզ վստահում, ընդունում, ասում ես ժողովրդ, բայց մնացած ժողովրդը ժողովուրդ չէ։ Եթե ժողովրդական պետությունը, ժողովրդավար պետությունը, ընդդիմադիրը ժողովուրդ չի, ազգային ժողովը ընդդիմադիր կուսակցություններ են իբրև, բայց ընդդիմադիրը այդ կուսակցությունները ինչի՞ չեն պաշտպանում այն մարդկանց, ովքեր ընդդիմադիր են։ Այսինքն, ազգային ժողովի ընդդիմադիրը մի կողմը, դուրս ազգային ժողովի մի կողմ են, այսինքն սա սպառակտված վիճակը։ Պարոն Ներսիսյան, այս ամբողջ ներքին, հա, մթնշաղը, այսպես ասած, որ կա, այսօր դարձել է, հա, լուսանցքում է հայտնվել, քանի որ միջազգային իրադարձություններն են բավական լուրջ, այսօր ինքնաթիռ է ռմբակոծվել Իրանում, ամերիկյան բազաները Իրաքում, ինչպես եք տեսնում այս իրավիճակում Հայաստանը ինչ պետք է անի։ Տեսեք, հասարակ բան չէ, հիմա Ամերիկա մեթ հայությունը, սա փարում է, ճիշտ տար է, շատ լավ արի, եւ այլ, եւ այլ, եւ այլ, հանգարցել ինչ որ խոսում են, ինչ որ ասենք, փորձում է, օրինակ, նույն գեներալ Վիտալի Բալասանյանը, նույն գեներալ Արշավին խոսում են, արտահայտում են, խոսում են, իրենց զինվորական պարտն են կատարում, իրենք ցավակցում են, հայտնվում են ամերիկյան ուժերից սնվող հայազգի մարդիկ, ովքեր սկսում են փախարակել այդ ինստիտուտը, իբրև թե եթե Իրանում պատերազմ եղավ, Հայաստանին ինչ օգուտ։ Հայաստանին ինչ օգուտ։ Ձեր հարևանն է, հարևան պետությունն է, լավ, վատ, այդ պետությունը, այն միջանցքն է, որ կա, վերևից Վրաստանն է, ներքևից Իրանն է, Պարսկաստանն է, դուք ո՞նց կարաք այդ ամենը, տեսեք, 100 հազարանոց, միլիոնավոր ժողովուրդ էր հավաքվել գեներալի թաղմանը, դուք փոխանակ կորեկտ եք, հասկանաք, որ հա, թող այս մի մասը ցավակցի, դուք էլ սուս մնացեք, խնդիր չկա, թող լինի այսպես, բայց մի սկսեք հարցակումներ, որ դուք ձեր այդ ինստիտուտ, այդ քայլերով դուք ցույց եք տալիս, որ դուք որտեղից եք սնվում։ Դուք սնվում եք այն տեղերից, որտեղ որ հարվածներն են կատարում։ Հարվածը կատարվելա, մենք ինչ պետք է անենք։ Մենք իմ հասկացությամբ, իհարկե, ասենք Նիկոլը իր ձևով, ասենք խաղասեր ձևով այդ ամենը, բայց որ խաղասեր ես, ինչ ես 4 կործանիչ առնում։ Ինչ ես առնում։ Խաղասեր ես, ծաղիկներ առ, կոնֆետներ առ, բլինչիկ առ, ինչ ես կործանիչ առնում։ Հասկանում ես, չէ, որ այդ խաղաղությունը պետքա պարտադրես, քո դեմը Շվեյցարիայի ժողովուրդը չի, քո դեմը Ավստրիայի ժողովուրդը չի, վերջապես դու գիտես, չէ, ինչի մասն է խոսքը։ Դա ուրեմն պետք չի ձևանալ, եթե ձևանում եք ինձ մոտ շատ հանգիստ, ասենք տպավորությունը այսպես, որ ներքին համաձայնություններ գոյություն ունեն հակառակորդի հետ, նա փորձում է շաղախել բոլորի վրա, որ բոլորը, ասենք, ագենտներ են, ինչ որ բան են, բայց այդ ներքին բան կա, քանի ես կամ ոչ մի պատրաստ, ոչ մի բան, եթե որ ինչ որ բան փոխվի, պատրաստ կարա սկսի, եւ այլ, եւ այլն, այսպիսի բաներ, բայց ամեն դեպքում, եթե դու իրոք ուզում ես խաղություն լինի տարածաշրջանում, դու պետք է հասկանաս, հստակ հասկանաս, որ սա քո հարևանն է, եւ հարևան երկրի հետ կապված այդ իրադարձությունները ուղիղ քեզ ա կպնելու։ Լինի պատրաստ, գալու են փախստականները, գալու են Հայաստան, են գալու Արցախ, են գալու, եւ ի՞նչ ա լինելու, ի՞նչ ա լինելու։ Մի պահ պատկերացեք, մենք ի՞նչ էկոնոմիկա ունենք, որ մենք էլ փախստականներ ընդունենք, չէ՞։ Ու եթե իրանք էլ եկան, ի դեպ, փախստականներ, հասարակ մի բան, նայե, Պակիստանից գալիս են, Հնդկաստանից գալիս են, Պարսկաստանից գալիս են, տարբեր տեղերից գալիս են, բնակվում են, չէ՞, վերցնում են բնակարան, չէ՞, մեծամասնությունը տղամարդիկ են, չէ՞։ Տղամարդիկ իրանց ցանկությունները, վերջի վերջը տղամարդ է, չէ՞, կին է ուզում, չէ՞, որտեղից է այդ կինը ճարելու, մեր հայկանայք, չէ՞, եւ այդքան հեռահարել չեն մտածում, որ գիտեք ինչ կա, դուք ավտոմատ կերպով մեր հայ աղջիկներին դարձնում եք դրանց, հիմա չգիտեմ, սպասավոր, սպասուհի, չգիտեմ ինչ, վերջը դուք ինչ եք անում, դուք հասկանում եք, որ ամեն ինչին կա նուրբ, նուրբ սահմանագից։ Այս պատերազմը իր հետ կբերի այդ ամեն ինչը։ Հետո ի՞նչ եք անելու։ Հետո ո՞նց եք անելու, ո՞նց եք դուք այդ դասավորելու, ո՞նց եք այս ամեն ինչը ժողովրդին հրամցնելու։
Այսօր դու ես կաս, պահում ես իրավիճակը, դու գնացիր, Նիկոլ, դու գնացիր։ Երեխաներ, որ ծնվեցին Պարսիկից, Հնդիկից, Պակիստանցուց, ես շատ գիտեմ ինչուից, որ ծնվեցին, ստեղ ովքեր են ծնվել, ովքեր են նրանք։ Դուք ինչ եք ուզում։ Դուք ուզում եք ազգը միանգամից ես բաժանեք ու գցեք մի կողմ, այդ մոնոէթնիկությունը ուզում եք քանդեք, վերջում հետո ինչ ա լինելու։ Պան Ներսիսյան, ազգից եք խոսում, ազգը երբ է գիտակցելու այս խնդիրները և բարձրաձայնի այդ մասին, հա՞։ Որովհետև հիմա ասում են ժողովուրդը գոհ է, հպարտ է, երջանիկ է։ Ժողովուրդը միշտ էլ գոհ է լինելու, հպարտ է լինելու, երջանիկ է լինելու, որովհետև ամենաթողությունն է 90-ական թվականներին, երբ որ Ելցինն եկավ, ամեն ինչ էր հնարավոր, ամեն ինչ, ամեն ինչ դու կարող էիր անել, բոլորը ուրախ են, բայց մի պահ եկավ և Ռուսաստանը ծնկի եկավ բոլորի դեմ, որովհետև էկոնոմիկա չկա, ամենաթողություն էր, տարբեր տեսակի նույն սեկտաներ եւ այլն կերել էին ողջ պետությունը։ Պետություն չկար, պետությունը քանդված էր, պետությունը, պատկերացնու՞մ եք, ռուսական կայսրությունը արդեն քանդված էր, այդ ոչ մեկ հաշվի չեն նստում։ Եվ ի՞նչ։ Սա է, այս ազատությունները, հասկանում եք, ազատություններ չի կարելի տալ, եթե դուք ազատություն եք տալու, մեկ, եթե մարդը ծարավ է, մարդուն չի կարելի 10 լիտր ջուր տալ, քիչ, որ ինք հագենը, համել ինքը չխեղտվի, քիչ է մնաց է, տեսեք, այս երիտասարդները տեսնում են, չէ, այս ազատությունները, ազատությունները ինչ է բերում, ոչ մեծի հանդեպ հարգանք կա, Հերոս ինստիտուտի հանդեպ հարգանք չկա, նախագահի ինստիտուտի հանդեպ հարգանք չկա, մեծ ու փոքր հարգանք չկա, աղջիկ տղա հարգանք չկա, ոչ մի տեսակի հարգանքներ չկա, ժողովրդավարություն, ամենաթողություն, Հայաստանի համար դա ինչի է պետք, սա ազգակործան ճանապարհ է, սա չի կարա լինի, Հայաստան երկրի համար չի կարա լինի ժողովրդավարությունը փրկություն, ժողովրդավարության կան տարբեր տեսակներ, Ռուսաստանն էլ ունի ժողովրդավարություն, բայց նրանց ուրիշ տեսակ։ Ո՞վ է ասել, որ ամերիկյան մոդելը կամ անգլիական մոդելը ժողովրդավարության կարելի է ընդունել այստեղ։ Ինչի՞։ Ժողովրդավարության տեսակ կա, որը հենց կոնկրետ Հայաստանի համար կարա լինի, այո, ասենք աշխարհի հետ համահունչ քայլելով, բայց մեր տեսակով, մեր ձևաչափի մեջ։ Չինաստանը խնդրեմ օրինակ եւ մնացած պետությունները, ովքեր առաջ են գնում, նրանք իրենց ավանդույթները ոտքի տակ չեն դնում։ Նրանք չեն կործանում իրենց ավանդույթները, նրանք առաջ են գնում, մերանք մշակութային առաջ են գնում։ Մշակույթն են առաջնանում, ոչ թե փչացնում են, ոչ թե քայքայում են։ Հասկանում եք, ամենաթողությունը շատ վատ բան է։ Պան Ներսիսյան, անդրադարձակ Ռուսաստանին, կուզեի անդրադառնանք նաև հայ-ռուսական հարաբերություններին։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ հիմա հայ-ռուսական հարաբերությունները ավելի լավ են, քան երբևէ։ Դուք Ռուսաստանում եք ապրում և նաև ներսից գիտեք իրավիճակը, տեսանելի է այդ ավելի լավ։ Գիտեք ինչ կա, ես մի հատ հասարակ բան կարող եմ ասել, 400 դպրոց գոյություն ունի Բաքվում, ռուսական դպրոց, քանի դպրոց կա Երևանում, ու կարելի է այս պրիզմայով շատ հանգիստ նայել։ Գիտեք ինչ կա, պետք չի մրցավազքի մեջ մտնել Ադրբեջանի հետ, օրինակ հարևան պետության հետ, բայց եթե դու ինքնիշխան պետություն ես, ինչ որ դու ես հրճակե ժողովրդավար ինքնիշխան պետություն ես, ու դու ասում ես, որ ես խնդիր չունեմ ոչ Ամերիկայի հետ, ոչ Ռուսաստանի հետ, ոչ մեկի հետ խնդիր չունեմ, սա մեր ներքին խնդիրներ, ապա ես չեմ տեսնում նույն մեծ շուկով նշված Հայաստանի օրերը Ռուսաստանում, Ռուսաստանի օրերը Հայաստանում, եւ ես տեսնում եմ, ամենաշատը տեսնում եմ, որ գիտեք ինչ կա, Ռուսաստանի, ասենք, ռուսական այս ինչ որ մուտքը, ելքը ավելի ասենք ձևականի մեջ է ընդունվում, ձևականի մեջ է տարածվում, ձևականի մեջ է արվում, բայց իսկապես չկա դա, ես դա չեմ տեսնում, չկա։ Եվ իդե հեսա հայրենական մեծ պատերազմի 75-ամյակն է, հասարակ բան, ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանը հրավեր կընդունել է, չի ընդունել, գնալու է, չի գնալու, բայց շատ ճիշտ կլինի, այսօր իշխանությունը նա է, իշխանով իրանք իրանց ընդունում են Ռուսաստանի դաշնություն, դե չեն ընդունում, ես շատ ճիշտ կլինեն, որ մենք տեր կանգնենք մեր զոհերին, վերջապես հայրենական մեծ պատերազմը դա մենակ Ռուսաստանի պատերազմը չէ, դա ողջ սովետական միության ԽՍՀՄ պետությունների պատերազմներ ներգրաված են, և այդ ներգրավածության մեջ մենք էլ կանգնենք, 300 000 զոհ ենք տվել,
300 000 զոհ դա առելի է։ Ունենք հերոսներ, ունենք մենք մեր լուման այդ պատերազմի մեջ եւ մենք հաղթող պետություն ենք վերջապես։ Եթե մենք որպես հաղթող պետություն տեր չկանգնենք, չկանգնենք կողքին Ռուսաստանի դաշնության, ասենք մենք ելենք այնտեղ, մենք ելենք իրավա հաջորդ, իրավա հարավասար այդ հաղթանակի, շատ լուրջ սխալ կլինի։ Սա ոչ մեկին դեմ չի։ Սա այնա, որ դու տերես կանում քո զոհվածներին, քո հաղթանակին։ Եվ շատ ճիշտ կներ, ես ողջունեի, որ Հայաստանի ներկա իշխանությունը լիներ ամենաբարձրագույն իշխանությունը, ներկաներ այդ, ասենք, տոնահանդեսին 75 ամյակին, եւ դա ցույց կտար, միտեղ արդեն շորտեղ ցույց կտար, որ գնում է ժամանակներ ու միշտ որտեղ էս խաժամուժա եւ այլ եւ այլն, չգիտեմ ինչեր են մանգալի, ոգներ են մանգալի, ինչ են մանգալի, ու հետո կհասկանան, որ վերջապես Ռուսաստանի դաշնությունը այն հենարանն է, որ կարելի է այդ հենարանով օգտագործել։ Վերջապես 3 միլիոն հայ է մոտավորապես ապրում այնտեղ։ Դուք ինչ եք անելու։ Այն, ինչ որ 90 թվականին էր, դա մի իրավիճակ է։ 90 թվականից մի քիչ առաջ ավելի մի քիչ իրավիճակ է, իսկ 2019 թվականը արդեն կայացած հայեր կան, քաղաքագետ, հասարակական գործիչներ, բիզնեսմեններ, տարբեր, դուք պետք է հենվեք այդ մարդկանց վրա։ Դուք պետք է, Հայաստանը պետք է լից կուղարկի, որ եղբայրներ, մեծ պետությունը, գերտերությունը, ոնց որ Ամերիկան, այնպես էլ Ռուսաստանը, բերեք շահագրգռենք, որ մեր պետությունը զարգացնենք։ Եթե դա կարող են անեն, արդեն կլինի իրավիճակի դեպի լավացում, բայց որ դա չկա, դա խոսքերով։ Գիտեք, ոչ խնդիրը նրանը, որ կարան հասարակ ժողովրդին, որը որ ասում լավ եմ ապրում, ասենք 5000 դրամով ավելացրել են աշխատավարձը, կամ ինչ որ, կամ տոնածառ, կամ չգիտեմ ինչեր, ան սիրուն շղարշ անեն, ասեն լավ ամեն ինչը, բայց նրանք դուրս չեն գալի, չեն տեսնում կողքից իրավիճակին, չեն տեսնում ինչ ա կատարում, չեն լսում, ոչինչ չգիտեն, ու իրանց համար թվում ա թե ամեն ինչ ողջ աշխարհն էլ տենց ա տեսնում։ Պարոն Ներսիսյան, սփրկում էլ էին մարդիկ, գոհ պայքարում էին, գոռում էին, բայց չվերադարձան Հայաստան, ինչու՞։ Ցավոք սրտի, մենք ժամանակներ առաջ Հրանուշ Հակոբյանի հետ, նախարար Հրանուշ Հակոբյանի հետ խոսում էինք այդ մասին, որ ասենք, եթե դուք ուզում եք հայրենադարձություն, ինստիտուտներ պետք է ստեղծվեն, որոնք որ պետք է ընդունեն ժողովրդին, եւ որովհետեւ տարբեր խավի մարդիկ են գալու, դուք չեք կարող ասեք մենակ բիզնեսմեններ եկեք, մենակ կայացած մարդիկ եկեք, գալու են տարբեր խավի մարդիկ, եւ այդ մարդիկ չգիտեն, օրենք չգիտեն, չգիտեն մոտավոր մոտեցումներ տարբեր իշխանական թևերի եւ այլ եւ այլ, դուք պետք է այդ ամեն ինչ անեք, հասկանում եք, ասելով եկեք, չեն կարող գան, որովհետեւ այդ մարդկանց երեխաները ծնվել են այնտեղ, եւ 50 տարեկան, 60 տարեկան ինքը կարող է գա, որովհետեւ ինքը ստեղ է մեծացել, կայացել, իսկ նրա երեխան արդեն ընդեղ է մեծացել, ընդեղ է կայացել, եւ սուտ է, չհավատակ, ես շատերին եմ տեսել, շատերն ասել, գալիս են, այո, իրանց համար գալիս են, 15 օր ապրում են, 20 օր ապրում են, իրանք ոչ մեկին չեն, ոչինչին չեն առնչվում, հասկանում եք, ոչ մի, ասենք, այդ կառավարական, ասենք, խնդիրներին, թոշակա, ոչ մի խնդիրի իրանք չեն առնչվում, նրանք առնչվում են ինչին, ճող սեղաններ, հյուրասիրություններ եւ այլ եւ այլն, եկեղեցիներ եւ այլ, ու վերջ։ Ու իհարկե կարող ասել, շատ լավ է, ամեն ինչ լավ է, Նիկոլ եկել, ամեն ինչ լավ է, բայց իրանք չեն ապրում ստեղ, չգիտեն, կենցաղը չգիտեն, կենցաղը չգիտեն, օրենքները չգիտեն, անգամ ես ձեզ ասեմ, հասարակ մի բան, այ պարզ օրինակ, այս վերջերս որպես հասարակական կառույցի ղեկավար մեզ դիմել են Եդինայ Ռասիա, ասենք, համագործակցում ենք, որպեսզի նրանք պարզ ասում են ձեր հայությանը խնդրեք, որ գոնե մասնակից լինեն, պետք չի մեզ ընտրեն, գոնե մասնակից լինեն, որ իրանց ազգանունը գրանցվի, որ իրանք ակտիվ են հասարակական, ասենք, այդ տերիտորիայի մեջ ակտիվ են։ Պատկերացնում եք, մարդիկ են խոսում Նիկոլից եւ ազատ ընտրություններից, որոնք երբևիցե Ռուսաստանի դաշնությունում երբևիցե մի անգամ ընտրությունների չեն մասնակցել, չգիտեն ինչ է նշանակում ընտրությունը։ Սա է պրիմիտիվությունը։ Այնտեղ զրոյական վիճակ, այստեղ ֆեյսբուքյան կամ սոցիալական ցանցերում կամ ինչ-որ տեղերում մեծ բարձրաստիճանի խոսքեր եւ այլ եւ այլն, բայց տակը ոչինչ չկա։ Հարց ես տալիս, ասում ես, ինչի՞ չես մասնակցում ընտրությունին։ Դե մեկ է կընտրվի, բայց դու ասում ես, որ Հայաստանում ընտրությունն է եւ է փոխվել է, ու գնում են դեպի հակադրվում են ներկա իշխանությանը, փորձում են այդ ուտող ուրացողի կեցվածքը։ Լսեք, կամ դուք
եթե դուք Նիկոլի հավատացյալներն եք, գնացեք Հայաստան ապրեք, ձեր ուզածն է, գնացեք Հայաստան ապրեք։ Եթե ձեր ուզածը չի, եթե Ռուսաստանում եմ ապրում, դուք հասկացեք, դուք որտեղ, եթե ձեզ պետք էր այդ անձնագիրը, որ դուք միայն թե աշխատեք ու ապրեք, ապա ռուսն էլ ձեզ այդպես կնայի։ Ձեզ հետ հաշվի չի նստի։ Եթե դուք ձեր քաղաքական պարտքը կատարում եք, դուք գնում եք, ընտրում եք, կապ չունի, անդիմադիր, դիմադիր կապ չունի, դուք կատարում եք, արդեն մարդիկ տեսնում են, որ դուք իներ չեք, հաշվի են նստում ձեր հետ։ Իսկ հակառակորդ պետությունը, այսպես կոչված, նրանք էլ են նույն իրավիճակի մեջ, նույն իրավունքի մեջ, բայց նրանք ավելի ակտիվ են, ավելի ակտիվ են, ավելի մոտիկանում են իշխանությանը, գործեր են առաջարկում, ասում են, մենք հարթակ կտանք ձեր ինտերական արշավին եւ այլն, իսկ մերոնք ոչ։ Սա է խնդիրը, հասկան, մեկ, այս, գիտեք, ոչ խնդիրը, նորից եմ ասում, այս, որ մենք Արցախ եկ գնում ճանապարհին, բանաստեղծություններ լսում, տարբեր մեր հանրահայտ բանաստեղծությունների, կապված մեր այդ Սուրբ Ծնունդի, գիտեք, մի անգամ թուրքին մեղադրող բանաստեղծություն չլսեցի, գիտեք ինչ լսա, մեր փոքրողության մասին, մեր չարատության մասին, մեր չարակամության մասին, այսինքն, այն գլխից էլ, մեր իմաստուն բանաստեղծները հասկացել են, որ մեր կողքի հարևանները չեն մեղավոր, որ մենք այսպես ենք, մենք ինքներս ենք մեղավոր, որ չարակամ ենք, փոքրոքի ենք, ես ոնց կարող եմ ընդունել Հայկ Մարուկցյան ազգանունով քաղաքապետ, որը սև ու սպիտակ է բաժանում, տգիտության վերին աստիճան, մենք հակահեղափոխական չենք, հակատգետ ենք, հասկանում եք, այսպես չի կարելի անել, եթե դու ուզում ես ինքնահաստատվես ինչ-որ բանով, մի բաժանիր, մի կարող է մի ինչ-որ ժամանակ անցնի, մենք չենք ընդունում քեզ, կարող է մի ինչ-որ ժամանակ անցնի, դու մի հատ լավ բան անես, ասենք, այ շատ լավ է, ոչինչ։ Պարոն Ներսիսյան, նման դեպքերում մանավանդ երբ անվտանգության հետ կապված խնդիրներ կան եւ այլն եւ այլն, ամեն դեպքում սպասում ենք, հա, երկրապահ կամավորական միության խոսքին, այսպես ասած։ Ո՞ր է երկրապահ կամավորական միությունը, արդեն շուրջ 1 տարի է նոր նախագահ կա։ Ինչով են զբաղված, ինչ են անում, գիտեմ, որ սերտ կապեր ունեք ազատամարտիկների հետ։ Նայեք, ազատամարտիկների հետ, այո, երկրապահի հետ ոչ։ Իմ գրքույկը գեներալ լեյտենանտ Արցախի հերոս Մամվել Գրիգորյանովա մակագրված, եւ ես այդ երկրապահի անդամն եմ, մեկ ուրիշ երկրապահի անդամ ես ինչ չեմ զգում, չեմ ընդունում, իմ կապերս նրանց հետ լուրջ խզած է, որովհետեւ ես ասել եմ, այն ժամանակներ եմ ասել, հիմա էլ եմ ասում, եթե կա մի անձնավորություն, որը ասում է, որ այս հեղափոխությունը առավել է, քան Արցախյան հաղթանակը, նա ինձ համար գոյություն չունի որպես ռազմահայրենասեռական հասարակական կազմակերպության թիվ 1, այդպես այն ժամանակ այդպես էր, կազմակերպության ղեկավար, եւ երկրապահ ինչ կարող է խոսել, ինչ կարող է ասել, այնտեղ կա ղեկավար, ղեկավար անձեր, որոնք որ հավաքվել են այնտեղ, որովհետեւ որոշել են, կայացրել են, իդեպ մի տեսակ մի բան էլ ասեմ, կյանքից է, էլի, ասենք, ոչ մեկ թող չասի, որ ոչինչ չի կատարվի իր հետ, կյանքը ամեն ինչ կարա գնա, բայց մարդկային տեսակը, գեներալ ընդեր հիվանդանոց պարկած, դու կասեցնում եք նրալի ազորությունը, իդեպ դա այդ իրավունքը նրանք չունեին, ոչ մի տեսակի, ամեն ձևով մարդկանց ուղեղը մտցնում եք, որ պետք է նոր համագումար, նոր իմաստը, ինչ եք դու դրանով ասում, ինչ եք դու դրանով բացատրում, պաղում, ոչ մի բան, դեմորալիզացիա կոնկրետ այդ ձևում ես տեսնում, ու իրանք ինչ էլ ասեն, հավատացեք, ես լուրջ չեմ կարող ընդունել, որովհետև սկիզբը դրված է ոչ ճիշտ ձևով, ամեն ինչին, ասենք, տեսեք, իրավական դաշտ գոյություն ունի, ասենք, հակասահմանադրական քայլեր, Նիկոլի հակասահմանադրական քայլը առաջին, դա ազգային ժողովի պաշարումն էր, սա էր, չանեք այդպիսի բաներ, ժողովը ձեր հետ էր, հանգիստ, առանց ինչ-որ մի քայլերի, գնայք առաջ, չէ դուք արեցիք, չէ դուք դատավորներին վարկազրկեցիք, որակազրկեցիք, դուք չացրեցիք, դուք ամեն ինչ անում եք, որը որ շատ փոքրոքի է, հպարտ խոսում են, բայց տակից շատ փոքրոքի քայլեր են անում, ինչքան կարելի է հպարտ բառ ասել, վերջացրեք, հպարտությունը
բառերի մեջ չի, խոսքերի մեջ չի, կատարած քայլերի մեջ է։ Վերջապես ամեն ինչ երևում, ամեն ինչ, ամեն մարդու ուղեգիցը կա, կյանքի գիծը կա, ինչքան ուզում ես հասա հպարտ։ Ոչ մի բան չի փոխի, եթե մարդը տեսակով այդպես է։ Կներեք, էլի, Բոշան Փաշա չի դառնա արտահայտությունը, ես մեր ժողովրդի մեջ է, էլի։ Ինչքան ուզում ես մարդը փորձի դասավորել, վերջի իր մեջից այդ ճղճիմությունը դուրս է գալիս։ Եթե ուզում եք առաջ գնացեք, վերջ տվեք այդ հակամարտությանը, վերջ տվեք մեկը մյուսին ուտելուն։ Գիծ քաշեք, չի կարելի, չի կարելի հերոս ինստիտուտը փչացնել, չի կարելի նախագահ ինստիտուտը փչացնել, վերջի վերջո ես զարմացած եմ, ապշած եմ, գիտեք ինչի վրա, որ Զագրեբում Սերժ Սարգսյանը չիջավ իրանց մակարդակին, իրանք իջան այդ մակարդակին, որ ամեն տեսակի քարկոծումներ արեց, բայց նա չիջավ նրանց մակարդակին, չասեց ավել պակաս արտահայտություններ, նա իրան պահեց որպես պետականամետ գործիչ, հա թողել է իշխանությունը, բայց չի չավ այդ մակարդակը։ Ինչին էլ հաջորդեց քրեական գործի հարուցում։ Խնդրեմ, Սերժ Սարգսյանի դեմ։ Փոքրոգություն չի, փոքրոգությունը։ Այս այը, հասկանում եք, նրանք չեն պատկերացնում ուրիշ ձևով, ուրիշ ձևով նրանց, այսինքն այսպես ասած, այդ առաջատարները կամ ԼԳԲՏ-ը, կամ բանակից փախած, գիտեք, բանակից փախած արտահայտությունը մի քիչ մարդիկ մտածում են, դե հա ես էլ չեմ ծառայել։ Չէ, հարցը դրան չի։ Հարցը որ նենգաբար դու չես ծառայում, նենգաբար դու խափում ես, դու ասենք փաստաթղթեր ես հորինում, մտածում ես եւ այլն, որ չծառայես, չլինես, սա է հարցը։ Հետո դու փորձում ես շոր բաներ խոսալ, ԼԳԲՏ-նա, ծառայազնա, տարբեր տեսակի հակազգային քայլեր արող մարդիկ, հիմա ասենք առաջատարն են այս իշխանության, ոնց որ ասած ռուպրն են։ Ու նայում ես վերջապես, եթե դուք 2000 տարվա ազգ եք, դուք ում եք ներկայացնում։ Ադրբեջանին շատ ուրախ է, ինքը շատ, իհարկե ադրբեջանցիները շատ ուրախ են, որ Նիկոլն է եկել, ասում է շատ լավ է, թո Նիկոլը քանդի, մենք էլ կտապալենք այս ազգին, թո քանդի, թո իրար դեմ հանի, մենք էլ կգանք կհասնենք մեր ուզածին, իլ ինչ կա, մենք խնդիր չունենք։ Իրանք շատ լավ էլ տեսնում են, որ ըստեղ չկա արդեն այդ միաբանությունը, իրանք շատ լավ տեսնում են, իրանց այդ ագենտները լավ էլ աշխատում են, ճիշտ է, իրանց համար Նիկոլը լավ է, հասարակ բան, եթե հակառակորդի ժողովուրդը քո պետության ղեկավարին հարգում է, մտածելու բան է դա, մտածելու բան է, ես չեմ կարող Ալիև հարգեմ, որտեղ Ալիևը այն մարդն է, ով որ հերոսացրել է Գուրգեն Մարգարյանին սպանողին, Ռամիլ Սաֆարով տեղա սրիկային եւ այլն։ Դե առաջին քայլն էլ մեր կողմից է, Նիկոլ Փաշինյանն ասաց, որ կիրթ անձնավորություն է։ Գիտեք, լավ թողենք դիվանագիտություն, ասենք դիվանագիտություն, բա դիվանագետես, դու որտեղ ագրված, դու քո գեներալին վարկաբեկում ես, քո հերոսին վարկաբեկում ես, քո նախագահին վարկաբեկում ես, հակառակորդին կիրթ ես ասում, այս մարդիկ կիրթ չէին, այդ որ դու լրագրողից դարել ես իշխանության ղեկավար, այս մարդկանց շնորհով չի, քեզ երկու հաբեր չէր ապրի, եթե չուզենային, եթե չստացվեր, եթե այդ երկիրը դրան դեպի դրան չգար, եկել ես չէ իշխանության, խոմ դու հեղաշրջում չես արել, քո ուզածով այսպես կոչած հեղափոխություն ես արել, չէ, ծափերով եւ այլն, այդ ո՞նց եղա, որ դու եկար, այդ կրթությունը չկար, այդ կրթությունը կար, չէ, միայն թե հասարակ մարդիկ դա չէին տեսնում, չէին ընկալում, որ դա տալիս է, դե հիմա ժողովուրդը ուզում է, ինչ կանես, ոչ մի բան չես կարող, դե այդ կրթությունը հենց էս է, հասկանում եք, գիտեք ցավը ինչու՞ է, ես նորից եմ ասում, մեր ժողովրդի մեջ է դա, մենք կարողում ենք մեր հային ոտնատակ տալ, բայց ուրիշի մոտ այսպես ասենց կծնել, կծնվել, հասկանում եք, ասում եմ ռուսամետ եւ այլ եւ այլ, ասեք ես հասարակական կառույցի ղեկավար եմ, ես երբևիցե չեմ եղել այդ տեսակը կծնողական, միշտ ասել եմ իմ խոսքը ու շատերն է գիտեն, ասենք կարելի է հետաքրքրվել, որ ես իմ ասելիքս ասել եմ, ոչ էլ հետ եմ կանգնել, որովհետեւ ես գիտեմ ով եմ ես, որտեղից եմ ես եւ ինչ եմ ուզում, եթե դու կծնողությունն էլ գիտեք մեզից է գալիս, մարդը ասենք եկել է, գաղթել է, օրինակ էմիգրանտ է, 90-ականներն եկել է, այս ծախելով ինչ որ մի օբյեկտի տեր է դարձել, մեծահարուստը դարը, հիմա իրան ընդունում են, իր հետ հաշվի են նստում, բայց այդ մեծահարուստը դիվանագետ չի, այդ մեծահարուստը հասարակական գործիչ չի, եւ նրանով էլ
կարծիք են կազմում, հասկանում եք, մեղավորը նրանք չեն, որ կարծիք են կազմում, որ դուք այդպես ենք, մեղավորը մենք ենք, որ մենք ներկայացնող չունենք տարբեր տեղեր, մենք ունենք այսպեսի փոքրոքի հասկացողություններ, հարուստը ուրեմն թող մեզ ներկայացնի, ոչ, պետք է ամեն ոլորտում իր համապատասխան մարդ լինի, այդ համապատասխան մարդն էլ, որ կարողանա ճիշտ ներկայացնի, որ վաղը չեմ ուսել խնդիրներ չունենան տարբեր տարբեր ասպարեզները։ Ամփոփելով զրույցը, պարոն Ներսիսյան, ինչպես ենք դուրս գալու այս իրավիճակից, ինչպես եք տեսնում ելքը։ Կարող եմ շատ կրիտիկական ասել, բայց փաստացի ես հասկանում եմ այսպես, լավ, գնացինք կոնկրետ հակամարտության, որոշեցինք չմերվել ոչ մեկի հետ, վերջապես նրանք էլ են հայ։ Կան նրանց մեջից սրիկաներ, շատ լուրջ սրիկաներ, որոնց հետ ոչ մի ձև չի կարելի մերվել, բայց ընդհանուր մասսան, ընդհանուր մարդիկ, ինչ-որ ձևով, տարբեր ձևերով, ասենք համակրում են, ես նոր մի քիչ առաջ ասեցի, ասել եք, ժամանակին ասել եք, մենք ասենք չենք հետապնդում, հա, մենք հետապնդում ենք ազգային շահ, պետական շահ, վերջացրեք այդ տեսակի հետապնդումները։ Ես ասում եմ, ես միշտ ասել եմ, ես չեմ մուրա Նիկոլից ազատություն Ռոբերտ Քոչարյանի համար, Մանվել Գրիգորյանի համար, չեմ մուրա, այլ կասեմ, որ լսեք, դուք իշխանություն եք, սա այլ Հայաստանն է, վերջ տվեք հակադրություններին, ուզում եք հակադրվեք, հարևան պետության հետ հակադրվեք, ուզեք թե չուզեք, այսօր Ալիևնա, Վաղը Պողոսնա, այսօր Պետրոսնա, չգիտեմ, Սաֆարովնա, ովա, նրա ծրագիրը մեկ է, Օսմանի ծրագիրը մեկ է, չի փոխվելու։ Ձեր ուղեղը չի մտնում, որ այդ 100 տարի առաջ այս ձևով էր, էլի մենք փոքրոքի ենք, պարզամիտ ենք, դրա համար էսպես եղավ։ Հիմա էլ այդ նույն ոչ օրական բոլշևիկյան համակարգի հեղափոխություններ են արում, կատարում են, եւ ինչ, դուք ոչինչ չեք փոխելու։ Մի 10,000 դրամով, 20,000 դրամով ավելացնելով, ցույց տալով, որ մենք վարկանիշ ենք բարձրացնում, չգիտեմ ինչեր ենք անում, դա ոչ մի բան, դուք ում աչքերին եք թոս փչում։ Քաղաքական որոշում կայացրեք, գիծ քաշեք, ասեք մենք բոլորս հայ ենք, գնում ենք առաջ։ Այդ շինծու թալանները, այդ չգիտեմ ինչերը, այդ որ ստեղծել եք, ամեն ինչն է կարելի քայլել անցնել առաջ։ Ամեն ինչի վրա ով էլ կարելի է քայլել արծրան, ով էլ նեղված է, ինչ-որ պեղ փայփայել։ Մարտի 1-ի մարդկանց ո՞ս տվեցին գումարները, ո՞ս սիրաշահեցին սրտերը, ասեցին, նույն ձևով կարելի է սիրաշահել, նույն ձևով կարելի է մոտիկացնել, ասել վերջ, այսօրվանից հեսա, ես կարող եմ, տեսեք, Իսակիր Միրգ եկավ իմ մոտ, 2020 թվականն է, եկեք բերենք դրան հասցնենք, որ մենք գալիս ենք համերաշխության, սեր եւ հանդուրժողականություն չկա ձեր արածի մեջ։ Ձեր արածի մեջ կա միայն հակամարտություն, նենգություն, ճնշումներ եւ ոչինչ։ Աբերեք համերաշխվենք, բերեք կարողանանք մոտիկանանք մի քիչ։ Ու միտեղ մենք հետ կքաշվենք, միտեղ դուք հետ կքաշվեք, ու մենք կգանք ընդհանուր հայտարարի։ Բերեք չուրախացնենք հակառակորդին։ Հակառակորդը նստած ուրախան մասով, ինչ լավ էր, սրանք սպարապետ սպանող ազգ են, սրանք գեներալ ձերբակալող ազգ են, սրանք նախագահ ձերբակալող ազգ են, թող կոտոր են իրար, իսկ մենք էլ ուրախ կլինենք, ինչ ենք ուրախացնում նրանց, նրանց մոտ էս բանկա չկա, ինչ եք արել, որ այսենց տրոհել եք, քանդել եք, սարքել եք, վերջապես ինչ եք ասել, ոչինչի, ոնց կա եք նրանց եւ ասում հարց եմ տալի, ասում եմ, լավ, հեղափոխությունից ի՞նչ դուք ստացաք, հասարակ մարդուն ասում է, դե այն վաղ փլավ ենք ուտում, հիմա դուխով ենք ուտում, վերջ, վերջացրեք, այս տրագիկոմեդիան վերջացրեք, եթե չեք անելու, ես ասում եմ, լրջության ասում, այս պտուղները բոլորն են իրանց վրա ծանրը տանելու, բոլորը, հիմա բոլորը տաք են, շատ լուրջ տաք են, այն ամերիկայից խոսացողները, որոնք գալիս էին, հեսա գաղթում են եւ այլ եւ այլն, ոնց կային այնտեղ ընդցե մնացին, գումարներ էին բերում, ոնց կային ընդցե մնացին, ու դուք կարակ ամեն ինչ անեք, ամեն ինչ կարակ հարստացնելու համար, ոչ մի բան չկա, այսօրվա դրության մենք այնպես աշխարհում ենք ապրում, որ IT տեխնոլոգիաներով ամեն ինչ կարող ենք անել, ոչ մի բան չի խանգարում մեզ, արեք, ոչ թե հետապնդեք մեկ մյուսի ոտիկ տակ քանդեք,
չարամտությունով, չարախոսությունով, մեկ մյուսին չկամանալով դուք ոչինչ չեք հասնի։ Մեկա դուք բոլորդեր մի, ասենք, սուզանավի մեջ եք։ Բոլորս մենք։ Անգամ ես որ Ռուսաստանում եմ ապրում, դա չի նշանակում, որ ես այնտեղ եմ ու ինձ չի կապնում ես։ Ինձ որ տեսնում են, ինձ գիտեն, որ ես հաղթանակած ազգի որդի եմ։ Իրանք հաշվի են նստում իմ հետ, որովհետև իմ պետությունը կա։ Կա Արցախ պետությունը։ Ես Արցախի դրոշ եմ իմ ավտոմեքենայի մեջ ման տալիս, որ իրանք տեսնեն, որ իմանան, որ ես այդպես է։ Հասկանում եք։ Սա է։ Ես իշխապես, եթե մենք հակամարտությանից դուրս ենք գալիս, գալիս ենք հասկացողության դաշտ սառը դատելու, սա է։ Կարանք ինչ որտեղ զենքերը վայր դնենք ու հասկանանք մոտիկանը։ Բայց եթե ոչ, մենք տուժել ենք բոլորս, բայց ամեն դեպքում մենք մեր խոսքը ասել ենք, որ սա այդպես չի կարելի։ Հուսանք անդառնալի կորուստներ չենք ունենա եւ ձեր համերաշխության կոչը տեղ կհասնի։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։ Շնորհակալ։Սիրում ենք այս գարեջուրը։